Կապանում էր ծառայում։ Գոհ էր միշտ, որ զանգում է։ Հարցնում էի, ոչ մի անգամ չի բողոքել իր ծառայությունից, ոչ մի անգամ։ Որ ասում էի իր սիրած բառներ, «Մամ, տոշնի է»։ Ինչ հարցնեի, դա էլ ասում։ Մի անգամ, գոնե մի անգամ, որ բողոքած լիներ, ասեի երեխուս տեղը լավ չի, բայց շատ գոհ էր։ Առաջի անգամ գնաց պոստեր 6 ամիսը, որ լրացավ իր ծառայության, պոստեր էր գնացել։ Սեպտեմբերի 9-ին երկրորդ պոստերը գնացին, ամսի 9-ին հենց իր ծննդյան օրն էր։ Զանգեցի, որ շնորհավորեմ, չի վերցնում հեռախոսը։ Մտածեցի, երևի քայլում են կամ մի բան։ Մեկ էլ երկրորդ անգամ, որ զանգեցի, ասում եմ, «Վարդ, զանգում եմ, խի՞ չես վերցնում, մամ, զենք ենք ստանում, որ գնանք պոստեր»։ Ծնունդը շնորհավորեցի, ասի, «Վարդ, հետդ քաղցր բան կտանեք, ընդեղ երեխեքով կուտեք»։ «Հա, մամ, կտանեմ, բայց ծնունդս չեմ ուզում անեմ, կգամ տունը, կանեմ ծնունդս»։ Հետ 12-ին զանգեց երեխեն, սեպտեմբերի 12-ին, ինքը ինձ միշտ, որ պոստեր գնում է, ժամը 9-ին էր գնում պոստերի հերթապահության, մինչև հերթապահության կանգնելը զանգում էր, ժամը 9-ին, «Մամ, հերթապահությանը 12-ին կզանգեմ, որ հերթապահությունը հասնեմ, կզանգեմ»։ Ասում էի, «Վարդ, հենց հասնես, կզանգես, իմանամ էլ»։ Այդ օրը զանգեց ժամը 7-ին, 12-ին ժամը 7-ին, աղբերն էր վերցրել հեռախոսը, բերեց, «Մամ, Վարդաննա»։ Ասի, «Սպասի, գալիս եմ»։ Հետը խոսեցի, բայց ոչ մի բան չասեց, ասում են, «Վարդ, պասոր խես, այսօր շուտ զանգե»։ Ոտեց ստացվավ, «Մամ»։ Իսկ թվում է, երևի երեխեքը գիտեին, ինչ պետք է կատարվի, որտեղ ինքը ինձ մի ժամ 9-ին էր զանգում։ Խոսաց, հոր հետ երբեք չէր խոսաց է հեռախոսով, չէր խոսում։ Ինձանից էր հարցնում, «Մամ, պապան ոնց է»։ Այդ օրը հոր հետ էլ ա խոսացել։ Սարմացա նույնիսկ, որ ինքը իր հորը դուրը խոսաց, աղբոր հետ խոսաց։ Երիկին, ասում էր, «Գանձս խելոք կմնաս, մամային կլսես»։ Քուր այդ օրը գործի էր, աշխատանքի էր, քրոջ հետ չխարիցավ խոսար։ «Մամ, լավ եմ»՝ ասեց, «կզանգեմ»։ Սպասում եմ առ այսօր իր զանգին։ Գիշերն էլ լսա այդ լուրը, 13-ի առավոտ զանգում եմ, երեխես չի պատասխանում, ու ոչ մի լուր չունեց, առ այսօր արդեն 2 ամիս, 13-ին կլրանա իր այն, 2 ամիսը, որ չեմ լսել ձայնը»։ Հաջորդ օրն էլ, որ արդեն լուր չունեցա, աղբերներս գնացել էին Կապան, սպասում էի, որ պետք է զանգի, ասի, «Քուր, գտել եմ երեխուն»։ Բայց գտնելը մի ուրիշ վիճակով գտել եմ երեխուն։ Ես չեմ գնացել, հայրն էլ չի գնացել, եղբայրներս են երեխուն գտել, առ այսօր էլ չեն ասում իրան, ինչ վիճակով են գտել, որ միգուցե չնեղվեմ ավելի, որ արնակ համաեղ է երեխես»։ Ա, որ չարաճիճ էր,
իր այդ չարաճճությունը այնքան սիրուն էր նայվում կողքից։ Դպրոցում իրան շատ էին բողոքում, ես քանիս հետո միշտ հետը կրվում էի, ասում էի, ինչ ես նենց անում, որ միշտ քո պատճառով գլուխս կախեմ, ու հիմա ինքը այն քայլ արեց, որ երբեք մեզանից ոչ մեկ էլ չի կարա գլուխը կախի, ու իր անունը տալուց միշտ սենց հպարտություն է զգում, իր մասին խոսելուց ուղղակի չես կարում վատը խոսես, միշտ ժպտում ես, որովհետև ինքը այնքան սիրուն էր ժպտում, իր այդ ժպիտը փոխանցում էր բոլորին, բայց այդ սիրուն ժպիտի հետ ահավոր թաղծոտ աչքեր ուներ, ոնց որ ժպտար, բայց դրա այդ մեկտեղ ինչ-որ տխուր բան լիներ իր այդ ժպիտի մեջ, հետո դպրոց ավարտելուց հետո սենց մի անգամից փոխվեց, այն ուրախ Վարդանից համարյա ոչ մի բան չէր մնացել, ավելի լուրջ էր, ինքը մեր բոլորի պաշտպանն էր էստեղ, ու ճիշտ այնձանից փոքր էր մի տարի, բայց դրսում սենց հետևիցս շողքի նման ման էր գալիս, ոչ մեկ իրավունք չուներ ինձ բան ասելու, ինքը ահավոր աշխույժ էր, ու չափից դուրս ընկերաս էր, եթե ընտրում էր մեկին, այդ մեկի համար պատրաստ էր ամեն ինչ աներ, իր մասին վատը չես կարա երևի խոսես, իր այդ չարաճճությունները, ամեն քայլը այնքան սիրուն էր, ինքը այս կյանքը այնքան սիրուն է ապրել իրականում, ու շարունակվում էր հետ ապրել, գնալու օրը ինքս ինձ խոստացել էի, ճանապարհելու եմ առանց արցուն, որ նույն կերպ իրան դիմավոր է, ու համացանցում գրառում էի արել, ինքը արդեն ծառայում է ու իմ տեսած ամենասիրուն զինվորն է, ու ասել էի, որ գա, նույն նկարը հրապարակելու եմ ու գրեմ արդեն եկել է, հրապարակում արեցի, բայց ուղղակի ուրիշ տեքստով, ինքն էլ եկավ, բայց ժամանակից շուտ ու ոչ այն կարգավիճակով, որով իրան մենք սպասում էինք.